Ես երեք հնարավորություն չունեցա մտքերի փոխանակման ժամանակ իմ դիրքորոշումը վերջնական հայտնելու, բայց ես սկզբունքորեն դեմ եմ այն կարգավորմանը, որ Երևանի ամբողջական դատարան ստեղծելու հետ կապված, նկատի ունելով, որ դա կարող է լրացուցիչ բեռ դառնալ մեր բնակչության համար, եւ եթե մենք ղեկավարվենք զեկուցման հիմքում դրված տրամաբանությամբ, կստացվի, որ պետական որևէ մարմին պետք է ստորաբաժանումներ չունենա Երևանի վարչական շրջաներում, որովհետեւ Երևանի տարածքը 15 կիլոմետր է, ոչ ավել, այս ծերից թող գնան հենց էր։ Չեմ անում, բոլոր դեպքերում կողմ եմ քվեարկում, բայց պայմանով ես արդեն զեկուցողներին էլ եմ ասել, որ առաջի երկրորդի ընթացքում մենք քննարկման առարկա կդարձնենք։